Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Պարոն Նահապետյան, ես ձեզանից ուզում եմ հետաքրքրվել մարտի 1-ի գործի մասին, քանի որ այդ գործի մասով այս ընթացքում լսել ենք ձեզնից առաջ պաշտոնավարող Սասուն Խաչատրյանից տարբեր խոստումներ, ընդհուպ հավաստիացումներ, որ մարտի 1-ը բացահայտված է, հեսա դուք լսելու եք սենսացիոն բացահայտման մասին, բայց այդ բացահայտման մասին մենք այդպես էլ ոչինչ չենք լսել։ Եվ այդպես էլ անհայտ է մնում մարտի 1-ին 10 զոհերի հանգամանքները, ինչպես են տեղի ունեցել սպանությունները։ Երեկ պարոն Հակոբ Արշակյանն էլ զգացական ելույթ ունեցավ, նորից վերապրեցինք մարտի 1-ի օրերը։ Ես ուզում եմ հասկանալ, ներողություն, 2018 թվականից Նիկոլ Փաշինյանը անընդհատ հայտարարում էր, որ իր առաջնահերթությունն է մարտի 1-ի բացահայտումը որպես քաղաքական լիդեր։ Բայց այդ առաջնահերթությունից կամ առաջնահերթության հանրահռչակումից անցել է մոտ 8 տարի։ Ոչինչ հայտնի չէ։ Նիկոլ Փաշինյանն ասում է, իմ կարծիքով ամբողջությամբ բացահայտված է։ Մեզ պետք չի որևէ մեկի կարծիքով բացահայտումը։ Մեզ պետք է իրական բացահայտում մարտի 1-ի։ Ի վերջո, որպես նաև ես Նիկոլ Փաշինյանին հավատացող եւ հավատացած մարդ, նաև դրա համար եմ հրապարակ գնացել, որպես իրավատեր քաղաքացի, որ մարտի 1-ի գործը պիտի բացահայտվեր Նիկոլ Փաշինյանի քաղաքական իշխանության օրոք։ Բայց այդ բացահայտումը չկա, մենք փոխարենը տեսնում ենք Նիկոլ Փաշինյանը գնում է խրոխտ արձանի բացման մարտի 1-ի առիթով, այսինքն մենք իշխանության ենք բերել Նիկոլ Փաշինյանի, որ մարտի 1-ի առիթով արձան դներ, հուշարձան կառուցեր, մենք կոնկրետ ակնկալիքներ ունենք։ Ես հասկանում եմ, որ գուցե շատ մանրամասների դուք չեք տիրապետում այս թեմայով, բայց այնուամենայնիվ, որպես սկզբունքային հարց, ես ուզում եմ ազգային ժողովի ամբիոնից հստակ պատասխանեք մարտի 1-ի բացահայտումից ինչ կա, որովհետև երկու լեզունգներն են ինձ համար կարևոր եղել Նիկոլ Փաշինյանի իշխանության հաղթանակը գովերգելու համար։ Մարտի 1-ի բացահայտում եւ կոռուպցիոն բացահայտումներ։ Կոռուպցիայի մասին էլ արձագանքի ժամանակ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, տիկին Թովմասյան։ Մարտի 1-ի գործի մասով ասեմ, որ իմ ուշադրության կենտրոնում է այդ գործը եւ այս պահին քննչական կոմիտեի հետ, հակակոռուպցիոն կոմիտեի եւ քննչական կոմիտեի քննիչների համատեղ քննչական խումբ է ստեղծվել եւ այս պահին ակտիվ ապացուցողական եւ վարորդային գործողություններ են կատարվում այդ գործով։ Ես կարող եմ երաշխավորել, որ կիրականացվի համակողմանի եւ անաչառ քննություն, սակայն խոստում եւ հավաստիացում որևէ վարույթով ես չեմ պատրաստվում այս ամբիոնից տալ։ Այդ մասին, եթե ունենանք համապատասխան արդյունքներ, հանրությունը եւ դուք կտեղեկացվեք միանշանակ։ Շնորհակալություն։ Խնդրեմ արձագանք։ Շնորհակալություն։ Պարոն Նահապետյան, ես ուշադիր կհետևեմ, բայց հաջորդ հարցադրման մասով կուզենամ ձեզ մոտ նշում անեք եւ որևէ կերպ արձագանքեք նաև ձեր եզրափակիչ ելույթի ժամանակ։ Նայեք, այստեղ նստած քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանը, որի կինը աշխատում է Հայփոստում։ Հայփոստում աշխատում էր 2021 թվականի նրա տարեկան աշխատավարձը ըստ հայտարարագրի 6.8 միլիոն դրամ էր։ Այդ ժամանակ արդեն Հայկ Կոնջյանը դարձավ ֆրակցիայի ղեկավար։ 22 թվականին նրա աշխատավարձը դարձավ 9.5 միլիոն դրամ, 23 թվականին դարձավ 10.5 միլիոն դրամ, անցած տարի էլ Հայկ Կոնջյանի կինը դարձավ Հայփոստի տնօրեն։ Այս թռիչքաձև աճը արդյոք որևէ աղերս ունի կոռուպցիոն որևէ գործարքի հետ, եւ եթե օրինակ Հայկ Կոնջորյանը չլիներ իշխող խմբակցության ղեկավար, արդյոք նրա կինը այս թռիչքը կունենար, այս կարիերան կկարողանար հաղթահարել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, տիկին Թովմասյան։ Ես չեմ կարող ձեր քաղաքական բնույթի հարցադրմանը պատասխանել, համենայնդեպս ձեր նկարագրած դեպքի մասով չեմ կարող ասել, նաև նկատել որևէ կոռուպցիոն բնույթի տվյալ ձեր նկարագրածում։ Եթե ունեք այլ տվյալներ հանցանքի վերաբերյալ, ես խնդրում եմ պատշաճ հաղորդում ներկայացնել հակակոռուպցիոն կոմիտեում։ Շնորհակալություն։